Բարև ձեզ, եթերում օրվա լուրերն են, այսօրվա լուրերը համառոտ։ Ադրբեջանա-թուրքական ռազմաքաղաքական վերնախավը նպատակ ունի Արցախյան հակամարտությանը տալ կրոնական երանգ։ Կրեմլում գնահատել են Ղարաբաղի շուրջ բանակցությունային Թուրքիային միանալու գաղափարը։ Ադրբեջանը ամենաազնիվ թշնամին է, որովհետև երբևէ իր նպատակները չի թաքցրել։ Հրաչյա Ապլանյանի անվան դրամատիկական թատրոնի աշխատակազմը գումար է փոխանցել «Մենք ենք մեր սահմանները» հիմնադրամին։ Առավել տեղեկացված լինելու համար այցելեք իրավունք.com կայք, ինչպես նաև բաժանորդագրվեք մեր Facebook-յան պաշտոնական էջին և YouTube-յան ալիքին։ Քրիստոնեական տաճարի Շուշիի Ղազանչեծոց Սուրբ Ամենափրկիչ եկեղեցու ռմբակոծման ադրբեջանա-թուրքական ռազմաքաղաքական վերնախավը նպատակ ունի Արցախյան հակամարտությանը տալ կրոնական երանգ։ Այն դիտավորությամբ, թե իբր Լեռնային Ղարաբաղում ընթանում է քրիստոնեական իսլամական պատերազմ։ Իրավունքի զրույցում այս տեսակետը ներկայացրեց պատմական գիտությունների տեխնացու դոցենտ ԵՊՀ Աստվածաբանության ֆակուլտետի դասախոս Աշոտ Մանուչարյանը։ Զրույցն ամբողջությամբ կարդացեք իրավունք թերթի այսօրվա տպագիր համարում։ Ռուսաստանի Դաշնության նախագահի մամուլի քարտուղար Դմիտրի Պեսկովը մեկնաբանելով Լեռնային Ղարաբաղի շուրջի բանակցությունային Թուրքիայի միանալու գաղափարը հայտարարել է, որ Ռուսաստանում ելնում են նրանից, որ մոսկովյան հանդիպման մասնակիցները հաստատել են բանակցային ձևաչափի անփոփոխությունը։ Ավելի վաղ Թուրքիայի նախագահի մամուլի քարտուղար Իբրահիմ Քալնը հայտարարել է, որ Անկարան չի առարկում Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևի Բաքվի, Երևանի, Անկարայի եւ Մոսկվայի մասնակցությամբ Ղարաբաղի խնդրի շուրջ քառակոմ բանակցություններ անցկացնելու առաջարկի դեմ։ Մոսկվայում նախևառաջ ելնում են նրանից, որ վերջերս Մոսկվայում կայացած 3 արտգործ նախարարների հանդիպման ընթացքում բոլոր 3 կողմերը հաստատել են բանակցային ձևաչափի անփոփոխության սկզբունքը, ասել է Պեսկովը լրագրողներին։ Իրավունքի հետ զրույցում առադառնալով արդեն շուրջ 2 շաբաթ Արցախա-ադրբեջանական սահմանին արկապատերազմական իրավիճակին եւ հակառակորդի սանձարձակ կեցվածքին Արցախի նախագահի խորհրդական Դավիթ Բաբայանը նախ հետեւյալ գնահատականը տվեց։ Ես շարունակում եմ պնդել, որ Ադրբեջանը ամենաազնիվ թշնամին է աշխարհում, որովհետև իրենք երբևիցե իրենց նպատակները չեն թաքցրել եւ ասել են, որ պետք է ամեն ինչ անեն, որ մեզ բնաջնջեն։ Շարունակելով միտքը, Բաբայանը մեկնաբանել է։ Այս մասին նրանք սկսում են ասել Մսուր մանկապարտեզից, սա նորություն չէ, դա պայմանավորված է նրանով, որ իրենք ատում են մեզ, նրանք սրան պատրաստվել են վաղուց, սա եւս նորություն չէ։ Նացիստական երկիր է եւ իսկական նացիզմը ինչպես է լինում, նրանք հրեաների դեմ էին, սլավոնների դեմ էին, իսկ հիմա նացիստները հայերի դեմ են։ Ստեղծված իրավիճակը շատ էիս համար պետք է հետեւություններ անելու առիթ դառնա, եթե սրանից հետո որևէ հայ գնա Թուրքիա ապրանք բերելու եւ մարմնավաճառությամբ զբաղվելու, այդ դա է լինելու մեր պարտությունը։ Քանի տարի է դրանով են զբաղվում, 1915 թվը մոռանալով մենք մոռացել ենք, թե ով է Թուրքիան։ Հրաչյա Ղապլանյանի անվան դրամատիկական թատրոնի գեղարվեստական ղեկավար տնօրեն Արմեն Խանդիկյանը իրավունքի հետ զրույցում ասել է, որ թատրոնի աշխատակազմը հոկտեմբեր ամսվա աշխատավարձից բավականին շոշափելի գումար է փոխանցել։ «Մենք ենք մեր սահմանները» հիմնադրամին։ Բացի այդ, նաև ուտելիք եւ հագուստ են ուղարկել ռազմաճակատ թատրոնում ունենք 50-60 կտոր լավ պահպանված զինվորականի հագուստներ։ Իմ ներկայացումից էր մնացել։ Դա էլ ուղարկեցինք Արցախ։ Թատրոնից 3-4 հոգի արդեն կամավոր մեկնել են կռվիդաշ, մյուսներն էլ զինվորագրվել են եւ սպասում են մեր հրահանգին», ասել է թատրոնի ղեկավարը։